Ուրեմն այսօր մեր Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության առաջ մեր փոքր միտինգ պիկետը նվիրված էր նրան, որ խնդրում ենք հանդիպում արտգործնախարարի հետ, որպեսզի ճշտենք Հադրութից եւ ոչ միայն Հադրութից, Արցախից բռնագաղթված մեր ազգաբնակչության կարգավիճակի հարցը եւ ինչ անվտանգային միջոցառումներ է ձեռնարկում Արցախում այսօր բնակող մեր հայրենակիցների նկատմամբ։ Ինչ բովանդակություններ նա տեսանք, որ նամակը խնդրանք էր ուղղակի հանդիպելու արտգործնախարարի հետ, Հայաստանի արտգործնախարարի հետ, Հայաստանի արտգործնախարարի հետ։ Իսկ Լավրովի հանդիպման ընթացքում այստեղ ասացին Լավրովից ինչ ակնկալիք ունենք։ Ճիշտն ասած, մենք Լավրովից ակնկալիքներ չունենք, ուղղակի ինքը կարող է միջնորդ հանդիսանա մեր Հայաստանի եւ Արցախի արտգործնախարարության աշխատանքի մեջ, որպեսզի հնարավորինս արագ լուծվի մեր բռնագաղթված հողատարածքների հետ վերադարձը, որպեսզի մենք ավելի շուտ օր առաջ վերադառնանք մեր հադրութ քաղաք։ Ձեր ակցիայի վերաբերյալ հա ինչ եք պատրաստվում հետո անել։ Ակցիայի հիմնական նպատակը այդ է, որպեսզի ցույց տանք, որ մենք մտահոգված ենք մեր ազգաբնակչությամբ, մեր տեղահանված բնակչությամբ, որպեսզի շուտ ավելի առաջ կատարեն բոլոր դիվանագիտական աշխատանքները մեր հայրենի հող վերադառնալու նպատակով։ Եվ Հայաստանի արտգործնախարարից հա հիմնական պահանջը որն է իր հետ հանդիպելու, ինչ է ակնկալում։ Քանի որ երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում էր մեր Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը եւ պատասխանատուն, այսօր մեծ ակնկալիքներ ունենք, որ կտանեն դիվանագիտական աշխատանքներ օր առաջ մեր նպատակներին հասնելու։ Այսինքն Հադրութի վերադարձի ակնկալիք։ Այո, Հադրութի, Շուշիի, Ասկարանի բռնագաղթված, եւ ինչու՞ միայն դրանք, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ամբողջ տարածքը, որը այսօր բռնագաղթված է ադրբեջանական թուրքական հորոսակների կողմից, ինչու՞ չնայev ջրականը, Ջաբրայելը, Ֆիզուլին, առանց դրանց այսօր Ղարաբաղը գոյություն ունենալ չի կարող։ Դիվանագիտական ճանապարհով։ Այսինքն ամբողջ պատերազմի։ Այո։ Իսկ դա իրագործողներն է ձեզ, ովքեր են, տեսնում եք այդ քաղաքական գործիչներին։ Առայժմ չեմ տեսնում։ Ոչ Հայաստանում, ոչ Արցախում։ Այո։ Ոչ այստեղ, ոչ այնտեղ։ Իսկ այնտեղ Արայիկ Հարությունյանի այսպես հրաժարականի կարիք է, այսինքն տեսնում, եւ արդյոք կան անձին կողքի բան։ Ոչ միայն Արայիկ Հարությունյանի, այլ ամբողջ Արցախի կառավարության ու ազգային ժողովի։ Դուք փորձել եք հենց Արայիկ Հարությունյանին ներկայացնել ձեր խոսափում հանդիպել ժողովրդի հետ։ Որտեղ տարբեր շրջանների բնակիչների հետ հանդիպում է, էլի այնպես։ Շատ նեղ շրջապատով իր ցանկացած մարդկանց հետ։ Բայց դուք եք չեն ընտրել Արայիկ Հարությունյանին։ Այսօր ես հրաժարվում եմ։ Ես չեմ ընտրել։ Անձամբ մենք չենք ընտրել ու հիմի այնտեղ այն իշխանությունը, որ հիմի ներկայումս այնտեղ կա, սա իրենց աթոռները պահելու համար նորից են խախտում ժողովրդին։ Նորից ինչ որ ելք չեն ցույց տալիս, թե ինչպես պիտի ելքը այս հարցի լուծմանը։ Կարծես թե այն տպավորությունն է, որ բոլորը իրենց աթոռի համար երկու ձեռքով երկուն մի տեղից փող են անում, որ կարողանան իրենց աթոռները պահել։ Բայց չեմ մտածում, որ նորից երիտասարդություն պիտի կոտորվի այնտեղ, ու չգիտեմ ինչ որ տեղ ելք ես չեմ տեսնում, որ մանագալիս։ Օրինակ դուք տենում եք, որպես դուք լրագրող, դուք տեսնում եք ինչ որ մի երկ, որ կարող եք ժողովրդին այս երկից անել։ Եթե Արայիկ Հարությունյանը թե նստած իրենց աթոռներից պինդ բռնված, ոչ մի չի լանում։ Կարծում եք իշխանապետության պարագայում հնարավոր է, որ բոլոր դեպքերում պարտված իշխանությունը պետք է հեռանա։ Պետք է հոժար կամքով ինքը հեռանա այդ աթոռից։ Տենակ ինչ է դառնալու։ Հրաժարականի պահանջ ձևավորվել է, բայց Արցախում Արայիկ Հարությունյանի հրաժարականի մասով։ Կարծես թե ձևավորվել է, բայց ինչ որտեղ տապալել են, ինչ որտեղ չեն թողեցել, այսպիսի բաներ էլի։ Ով չի թողել։ Ինչ չի թողել, ակցիաներ։ Եսիմ տենում եք էլ ինչա կատարում, ինչա կատարում։ Այլ անձ լիներ Արայիկ Հարությունյանին փոխարեն ընտրված ժամանակին ղեկավար, այլ իրավիճակը ցտես կլինի։ Ես այդպեսի խոր տեղեր չեմ ուզում մտնեմ, բայց իրականում ես այն ասեցի, ինչ որ պետք էր։ Գնալով ես այսքանը դասը։